screams in jail. Leaves of promises just fell. Դեր բարեկ էի աշխատում, մեր չի սաղ կյանքիս երազանքներ, մեծ գործեր, գոհեի։ Մի անգամ մեկը թմրյանը թկցեց ձեռքից փախավ, վերցրեցի, մտածեցի, ինչի վերացնեմ, փորձեցի, եսի, չեմ էլ մտածել, բայց երբ որ սկսեցի մտածել, արդեն ուշ էր, ուել երբեք չեմ կարող հետ գնամ գործի։ You're the rising sun that gives them light and heat. I'm a falling star, I hear a thousand dreams. Do you make a wish when I'm falling down, or do you reach your hand to catch and hold me tight? Now you're leaving, baby, but I'm not ready. You trusted a daisy, are you crazy? Now you're leaving me, baby, dreams are hazy. Tears are pretty, smiles are dirty. You are going straight to hell. Girl, I know that road so well. More than once I have been there. Wait, darling, you are going straight to hell. You up our dreams in jail. Leaves of promises just fell. Սենց ինչքան կարանք մանգանք։ Ինչքան որ պետք է։ Հա, հարց չկա, էլի մանգանք, բայց իմաստը որն է։ Իմաստը։ Իմաստը իմ աղջիկն է, իմ երեխեն է։ Նկատի ունեմ, մենք երկուսով գիշերվա կեսին ո՞նց են գտնել այս եկաքաղաքում։ Է, ի՞նչ անեմ, հա։ Ինչ ես առաջարկում, նստեմ սպասեմ, հա։ Էդ ես առաջարկում։ Գոնե իմանանք որտեղ ենք մանգանից։ Արագացու, արի գնացինք։ Առաջին հերթին կգնանք բոլորին հավանական տեղերը, որտեղ Մայան կարա լինի։ Ես չգիտեմ դրանք որոնք են։ Ակումբ են գնում, որտեղ ինքը նվագում էր։ Կարելի է նաև այդ Խավետենս տունն էլ գնալ, այնտեղ էլ հնարավոր է գնացած լինի։ Իսկ ինչի՞ չենք զանգում այդ գյադուն։ Որովհետև այդ գյադեն զանգով կարող է ճշմարտությունը չասի կարո։ Լավ, իսկ եթե այնտեղ էլ չլինի։ Չեմ հասկանում, ի՞նչ ես առաջարկ։ Ասացս այնա, որ կարող է գնելի հետ է։ Եթե գնելի հետ է, պետք եղավ գնելի տուն էլ կգնամ։ Քշի։ Maya! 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 Hi! Maya? Որտեղ էիր, Maya? Մամ, նորմալ արի գնանք։ Էս մամ, էս ինչ է սարել դեմքդ։ Էս որտեղ է սարել, Maya? Մամ, ամեն ինչ նորմալ արի։ Արի շուտ գնանք տուն, էս հանգստաց, նորմալ։
Վախրետ, ո՞նց ես հաջողացրել, այդ ի՞նչ ես արել։ Մամ, ընկել եմ ուղակի։ Այդ ընկածի բան չի, ինձ մի խափի։ Մամ, բազում էի, ընկել եմ, ասում եմ։ Ինչի՞ ա տենց բաները հենց մենակ քեզ հետ պատահում։ Մամ, ի՞նչ ես ուզում։ Ասա, ի՞նչ անեմ քեզ համար, ինչով օգնեմ։ Շատ ա ցավում։ Լավ, մամ, ուզում եմ դուրս գամ։ Ինչ դուրս, այս ժամին։ Մամ, ուզում եմ դուրս գամ։ Ոչ մի տեղ չես գնում, Մայա։ Մամա, դե ոչ մի տեղ։ Ինչ աղել։ Ոչ մի բան, ուշա։ Գուցե գնանք տուն քնես դու։ Ո՞ն հետ էի խոսում։ Քեզ տենց հետաքրքրում ա, թե ես ո՞ն հետ էի խոսում, Ռոբերտ։ Չէ, հա, մեկը գիտեմ ով ա։ Դե արամայսը պիտի լինի, էլի ուրիշով։ Ռոբերտ, լավ էլի։ Գիտես որ չեմ սիրում, որ տենց ես ասում։ Ես էլ չեմ սիրում, որ դու չափը տանցնում ես։ Արամայս չես։ Ավելի լավ։ Այսինքն, չհասկացա։ Հա, մեկ էլ հիշի։ Հենց արամայս հետ խոսես, քեզ կարգին կպահես, եղավ նորմալ տոնով հետը կխոսես։ Այդ մարդը քիչ բան չի արել քեզ համար։ Իմ համար թե քո։ Չնայած ինքը այսքան ժամանակ ինչ արելա, մենակ իր համար արել։ Չհասկացա, Ռոբերտ։ Մոռացի լավ։ Արամայից։ Լսում եմ։ Քեզ մոտ ամեն ինչ նորմալ է։ Կներես, մի փոքր զբաղված եմ, եթե շտապ չի։ Չէ, չէ, շտապ չի։ Նկատի ունեմ, ինչ ասելու ես, մի անգամից ասա։ Ինձ մեկ ա թվում ա, որ ինչ-որ բանից նեղված ես, հա։ Դե անձնական խնդիրներ են։ Դե ոնց կարա մարդ այս վիճակում չլինի, եթե ունի Վիկայի նման կին։ Վիկայի հետ ա կապված։ Խնդրում եմ, Աննա, ամեն ինչ նորմալ ա, ուղղակի հիմա տրամադրություն չունեմ։ Լավ, լավ, հաջողություն։ Բարի գիշեր։ Ես քեզ ընդամենը մի հարց եմ տալիս ու փակում ենք այս թեման։ Ուր էիր գնացել։ Պապ, ի՞նչ եք ուզում ինձնից։ Աղջիկ ջան, ուզում ենք նորմալ ապրես։ Ես կարամ գնամ մենակ ապրեմ։ Գնա, գնա ապրի։ Հա, մերսի շատ։ Նստի տեղդ։ Դու էլ ի՞նչ ես է։ Ուզքի փողոցը չես կարողանում մենակով անցնես։ Ես ընդամենը ընկել եմ, ում հետ չի պատահում, չեմ հասկանում։ Բայց ինչի՞ անընդհատ քո հետ պատահում։ Ինչ ես կանչել իրան։ Ես ուղղակի իրան զանգեցի, ասեցի, որ դու արդեն տանն ես, այդքան բան։ Այ դու ես իրան տրամադրել իմ դեմ, գիտես։ Ինքը իր աչքով ամեն ինչ տեսնում է։ Ազատ ես, կարող ես գնալ, գնա քո այդ բիզնեսով զբաղվի, վաճառում ես, չէ՞, չգիտեմ ինչ։ Thank you.
բան ասեիր, տակացնեի, ուտեիր։ Ժամանակ չունեմ, ցույց դրա համար եմ ստում ու արագ դուրս կամ։ Կամաց երեխեք քնած են։ Ուֆ, մի բան ասեիր։ Դուր այստեղ։ Կտակացնեի, ուտեիր։ Թող։ Դա ճաշի համար է։ Ետով ասել, որ ճաշի համար է։ Ես ցանցել եմ, շատ սիրում։ Ուհա, դու էլ փորձի շատ համով։ Գիտեմ։ Ես շատ եմ կերել, մանավանդ փոքր ժամանակ։ Բայց ամեն դեպքում, մի ռոպե հեսա ես քեզ բան կբերեմ։ Ահա։ Իմաց չկա, հեսա դուրս եմ գալիս մեկը, չեմ հասցնի։ Այդ որտեղ իմաստ կա, որ այստեղ էլ իմաստ չկա։ Առ հասարակ։ Կյանքում իմաստ չկա։ Կամ էլ կա ուղակի կորցրել է շատ վաղուց։ Չհասկացա, գործիս մեջ իմաստ չկա։ Գիտես, վերջին շրջանում շատ լարված ես, անթատ կռիվ ես անում, քույրերի հետ չես խոսում ու չես շփվում, Հայկով ընդհանրապես չես հետաքրքրվում, դու առհասարակ դասի չես գնում, ու այդ ամենը գիտես ինչի համար, ինչ պատճառ ունի, քո աշխատանքը տիրան, ու մի հատ ինձ ասա տեսնեմ, այդտեղ իմաստ կա թե չէ։ Լսի, բաներ կան, որոնք դու չես հասկանում։ Ովելի, ուղղակի դու կարող ես գնալ, ասել չես ուզում աշխատել էլ, դրանից հեշտ բան։ Ամեն ինչ այդքան հեշտ չի, ոնց դու ես պատկերացնում։ Ավելի, ամեն ինչ այդքան հեշտ է, դու ես ուղղակի ծանրացնում, ու կարող ես գնալ, ասել, որ չես ուզում աշխատես։ Շատ համոգոր։ Որ ասում էի, ինձ լսի, ոնց նորմալ բան կուտես։ Հիմա ինձ լսի, գնա ու ասա, որ չես ուզում էլ աշխատել իրանց հետ։ Գնացի։ Երկու ժամով տնից դուրս եմ գալիս, տանը կմնաս, գործեր ունեմ։ Տանն եմ։ Քո ուզածով նախաճաշ եմ պատրաստել, կարող ես մոտենալ խոհանոց։ Չէիր վարսում, համա տախեր նորա գնացել է, բա որ փոշմաներ հետ կար։ Ինչ ես տեղ։ Դե, իմացա, որ դեղը չես գտել, ասեցի բերան։ Հա, որ տեղից իմացար։ Ու քո համար ինչ տարբերություն։ Լավ էլ տներ ունեք, բայց խի ինձ շուտ չէիր կանչում նա տեսնել։ Լավ, արի ներս, դե ես քեզ հեսա սուրճ կդնեմ, գոնե։ Հա, չնայ սուրճը խոհանոցում։ Աստորը գնալին ես, հա, սպասում։ Ես էլ եկել էի, որ սա տայք ես, բայց քեզ չի կարելի մայր։ Էրիկա! Վայ, ես հոգնել եմ բոլորից, այդ գնացեք բոլորը։ Thank you.
ինչ ես ուզում դու ինձնից։ Մենք ցենց չենք պայմանավորվել։ Ես քեզ այն օրը ապրանք եմ տվել, էլ ինչ ես ուզում։ Դու ոնց որ մոռանում ես վերջերս իմ շրջանառությունը ինչ մեծ է։ Չափերդ միանցի։ Ամեն դեպքում ես մարդ չեմ սպանել մայիս։ Թե ուզում ես որ ոստիկանությունը սկսի հետաքրքրվել Հովանեսի գործով, հա՞։ Դու քո բաժինը ստացել ես։ Այո, այդ բաժին ապրանքը արդեն համարյա վերջանալու վրա է, ինձ նորն է պետք։ Լսի, դու ոնց ես պատկերացնում, ես պատմությունը ոնց է վերջանալու։ Ես քեզ անդդատ ապրանք եմ տալու, դու էլ ծախես ապրես, հա՞։ Լսի, մայիս, հանկարծ ու չմտածես, որ ես երկար ժամանակ քեզնից կախված եմ լինելու։ Ես էլի անցնելու եմ իմ գործերին։ Մայայից հեռու ես։ Ահա, լսի, ինձ մայան ընդհանրապես չի հետաքրքրում։ Մայիս, մի խոսքով, ինձ ապրանք տալիս ես, թե ոստիկանությունը սկսի քեզնով հետաքրքրվել։ Դու քո բաժինը կստանաս։ Այո, ես ուրիշ բան արդեն։ Իրականում այնքան լավ ու սիրուն տարածքներ կան, իրանք այդտեղ իրանց հաստատ լավ կզգան։ Լավ կզգան։ Դե հա, կան չէ տարածքներ, որ ճնշում են, իսկ իրանք թմրամոլներ են ու իրանք շատ զգայուն են, ու շատ կարևոր է, որ լուսավոր ու լավ պայմաններ ստեղծվի։ Ու ինչ ես անելու, որ բերես։ Դե կնստենք, խոսենք, չգիտեմ։ Դու նայի, այն ակումբում էլ էր, տենց ուղակի ոչ մի արդյունք չտվեց, ոչ Ջեմին, ոչ Մարիան, չգիտեմ։ Ես գիտեմ դա ինչի տենց եղավ։ Ինչի։ Որովհետև այդ ակումբը շատ պաշտոնական էր, ու մարդիկ գալիս էին բուժվելու մտքով, իսկ մեր մոտ տենց չի լինի։ Մեր մոտ ավելի ընկերական կլինի ամեն ինչ։ Հա, այսինքն դու պատկերացնես, որ մենք պետք է լինենք այդպես լավ ու բարի ընկերներ։ Դե, հա, մի քիչ վաղ բան ասաս։ Ինչո՞ւ կարող եմ ձեզ օգնել։ Բարև ձեզ։ Մեզ պետք է լվացքի մեքենա։ Ինչ մոդելի չեմ, մաման ասես դու հիշում ես։ Չէ։ Ինչ հիշեք, ես ձեռակացնեմ, որ մեզ մոտ գործում են ամառային մեծ սեղջեր եւ ակցիաներ։ Լավ, ուզում եք զանգահարեմ մամուն, ինքը ավելի հստակ ասի ձեզ։ Եկեք իմ հետևից։ Մամ ջան, դե իմա Մարկո գրուպում ենք, ես մոդելը չեմ հիշում, մի հատ փոխանցում աշխատակցում դու իրան ասել ես։ Հա, լավ, սուպեր։ Ալո, բարև ձեզ։ Իհարկե ունենք ձեր նշված պարամետրերին համապատասխան բազմաթիվ տեսակի լվացքի մեքենաներ։ Իհարկե մոտեցեք։ Մենք միասին կընտրենք ամենալավ տարբերակը թե գնի եւ թե որակի առումով։ Հիմա փոխանցեմ ձեր տղային։ Իրեք շատ կարևոր է այնպիսի պայմաններ ստեղծել, որ իրանք զգան իրենց իբրև տանը։ Շատ հարմարավետ ու լուսավոր պայմաններ են պետք։ Հա, բան չասացի, շատ լավ բան ես ասում իրականում։ Ուղղակի մենք այստեղ ունենք երկու կարևոր խնդիր։ Մեկը այնա, որ իրոք չեմ պատկերացնում, թե սա ինչ-որ ձեւ ռեալիզացնելու, եւ երկրորդը, որ ավելի կարևորը, հակումարը որտեղից։ Իրոք փող խնդիրը։ Չէի գտնում ձեզ։ Մենք խոսեցինք ձեր մայրիկի հետ, ինքը կգա կնայի։ Շնորհակալություն, մերսի շատ։ Ձեզ ննջասենյակային հավաքածուները լեին պետք։ Ինչ ասացին ինձ հեռախոսով, բայց կարող եմ տեղեկացնել, որ այս պահին լիկվիդացիան արժեք հավան բոլորը վաճառվում։ Շատ լավ։ Եթե այլ հարցեր ունեք, կարող եմ օգնել։ Չէ, չկա, շնորհակալ։ Մերսի շատ։ Ստեցին։ Ստեցին։ Բայց իրոք պետք է աշխատանքի հետ կապված մտածել, որովհետև ինձ գործ է պետք։ Դե չգիտեմ, կանգ բարձանանք մի հատ վերևը հարցնենք, կարող ազատեր լինի։ Լավ, արի տեսնենք։ Տիկինաննա, ես կուզեի իմանալ ով է իրականում Արամայիսը։ Ձեզ հետաքրքիր է։ Ես ուսամ չեք մոռացել, որ եկել եմ, որպեսզի դուք խոսեք։ Դե ինձ իրականում դժվար է, բայց ես որոշել եմ, որ դուք հանկարծ ձեզ խապված չզգաք, այնպես ինչպես որ ես։ Ճիշտ ասած չեմ հասկանում ինչի մասին է խոսքը։ Գիտեք, լինում է, որ տարիներով ապրում ես մի մարդու հետ, ամբողջ կյանքը ես նվիրում, բայց բարձվում է, որ վերջում ինքը այն մարդը չի, ինչ որ ներկայանում է։ Ու ես վստահ եմ, որ ձեզ հետ շփման մեջ է ինքը, ուրիշ մարդ է ներկայանում։
Վիկա, ինձ թվում է դուք չափազանցնում եք ուղղակին։ Ես լսել եմ, որ ինքը ինչ-որ արքու վաճառքից է խոսում, ինչ-որ ապրանքի շրջանառություն, չեմ հասկանում։ Ճիշտ է, ինքը ինձ հիմարի տեղ է դրել և համոզում է, որ իբր ես բան չեմ հասկանում, բայց ես իմ ականջով եմ լսել ու ես շատ լավ գիտեմ, ինչ եմ խոսում։ Ճիշտ ասած, չեմ հասկանում, ինչի մասն է խոսում, ինչ արքու վաճառք, ինչ բիզնես։ Ինձ թվում է, ուղղակի կռվել եք դուք, Վիկա, ու դուք հիմա եկել եք ինձ այստեղ։ Չէ, Տիկին Աննա, ուղղակի ես ուզում եմ, որ դուք իմանաք, որ ինքը այն մարդը չի, ինչ որ ներկայանում է։ Ու ինձ դժվար է խոսել, բայց ես որոշել եմ։ Լավ, ամեն դեպքում, եթե չեք հավատում, ինչ ասեմ։ Վիկա, ուղղակի ձեզ հանդարտվելը պետք, ես կարծում եմ։ Եթե այլ բան չունեք ինձ ասելու, հաջողություն։ Հաջողություն։ Գևորգ, հնարություն ունենք։ Ինչ-որ բան եք գտել։ Դե ամեն դեպքում հետաքրի բաներ կան։ Փորձագիտական անալիզներ են հետնեկուղից։ Արյան հետքեր չկան։ Չէ, չկան։ Իսկ կենսաբանական նշաններ։ Չէ։ Մատնահետքեր էլ չունենք։ Կա շրջի էջը։ Հետնեկուղից վերցած բոլոր մատնահետքերն են։ Էսո՞ւ մատնահետքերն է։ Դե ո՞վ որ կա բազայում, մնաց ծանհայտ։ Այսինքն, այս Տիրանին է։ Հա, ու վերջ, մնացը ծանոթ է։ Իսկ Հովանեսինը։ Այս Հովանեսն էլ է չէ հետեղ եղել։ Ճիշտ է, շուտ, բայց հետեղ եղել է։ Մաքրել են։ Դե այդպես է դուրս գալիս։ Բայց երբ են մաքրում մատնահետքերը։ Երբ որ ուզում են ինչ-որ բան վերացնել, չէ՞։ Բայց ինչ։ Դե իրենք կարող էին ասել, որ Պահեստի տարածքը ու Հովանեսն հենց այդ տեղը հեռել։ Բայց չէ, իրանք մաքրել են, որովհետև հենց այդ տարածքում են սպանել Հովանեսը։ Երևի ճիշտ ես։ Պետք է մինչև Հակոբյանի գալը աշխատենք այս ուղությամբ։ Լավ, կանենք։ Դրանց ասա արագացն է, ժամանակ չկա։ Մայիս։ Կզանգեմ։ Ես ինչի ես եկել։ Այսինքն հիմա ում հետ ես եկել։ Խոսալու բան կա։ Ինչ է եղել ասամ, ես մի տեսակ։ Ես երկար մտածել եմ ու հասկացել եմ, որ… Ինչ ասամ, երը մաչել։ Որը սաման ինչի մաչել, ես դուրս եմ գալիս։ Հա, ես պետք է դուրս գամ։ Ես գործ, ես աշխարհ, ես ամեն ինչ իմը չի։ Լուրջ։ Իմն էլ չի։ Դու մի բան չես հաշվի առնում։ Դու այլևս չես կարող ապրես նենց, ոնց ապրել ես։ Հա, մենք կարանք փորձենք փախնենք իրականությունից, գնանք ինչ-որ տարբեր ուրիշ երկրներում ապրենք, բայց մեր անցյալը երբեք մեզ հանգիստ չի թողնում։ Դու գիտես ինչի։ Որովհետև յուրաքանչյուր դիմացինիդ մեջ դու թմրավաճառ ես տեսնել։ Յուրաքանչյուր գունատ մարդու տեսնելուց ուտացելու ես էսա, թմրամոլա, կախվածության մեջ։ Ու հետ ինչով այնց խանգարելու։ Այդ բոլոր մարդիկ քեզ երբեք հանգիստ չեն թողնելու։ Բոլոր այն մարդիկ, ում դու թմրանյութ ես վաճառել, ում ես թմրանյութ ես գնել։ Մայիս, ես լրիվ ուրիշ մարդ եմ դարել, հասկանում ես, ես փոխվել եմ, ես էլ առաջվանը չեմ։ Բայց դրա համար եմ ասում, որ չես կարող։ Կփորձեմ։ Ափսոս, որ տենց էլ չուզեցիր իմանաս եմ երո չտով ասպանել։ Իմանալու եմ։
Վիկա, բարև։ Բարև։ Ո՞նց ես։ Լավ, դու ո՞նց ես։ Կուզես սուրճ խմենք մի հատ։ Կարելի է։ Ոչ մեկ չկա, որ հետս սուրճ խմի, ոչ բարեկամ, ոչ մի հատ կարգին հարևան։ Դե ժամանակ հիմա ունեմ, արդեն գործ չունեմ, ինձ որ կարամ դառնամ կարգին հարևան։ Ուենք։ Դե արի, արի գնանք սուրճ խմենք։ Առաջ չէի շփվում հետս։ Դե Լարիսա ջան, գիտես, ես հարևանների հետ այդպես չեմ շփվել։ Հա։ Քեզ բարձր էիր պահում, մտածում էիր մենք։ Չէ, չէ, ով ասեց այդպես բան։ Ես որ ամեն ինչ թարս գնաց։ Հատ մեծ կացա վերցրեցի, որ ուտելիք սարքեմ, հետո մտածում եմ մենակ եմ ում համար սարքեմ։ Որոշեցի փոքր կացա եմ սարքեմ, հետո տեսա յուղ չունեմ, գնացի խանութ, ամեն ինչ առա։ Ոչինչ չէ, որ հիմա արագի մեջ կսարքեմ, հետո սուրճ կխմենք, լավ։ Հա, իհարկե, ոչ մի խնդիր։ Ասում ես մենակ ես, բա երեխեքը տանն էին, ինչ եղավ։ Հա, քրոջս երեխեքը։ Դեսել ես ոնց եմ դրանց պահել։ Բայց դե կյանքը հետ է, էլի։ Հենց մի քիչ փող անցավ ձեռքները։ Չկա։ Փող։ Հա։ Տիրանս շատ լավ գործի անցել։ Ոսում չէի պատկերացնում։ Ինչ գործ։ Նախարարա։ Չէ, նախարար չի, բայց տնորեն ա, ինչ որ պահեստի։ Ու այն շատ զարմացնում ա։ Պատկերացնում ես, հենց նույն Տիրանի հերը այդ պահեստում բեռնակիր էր աշխատում, իսկ ինքը տնորեն ա։ Տարօրինակ ա։ Ա, ինձ էլ ա զարմացնում։ Բա հեսա, հեսա սուրճ կխմենք։ Մայա, ինչ ես հատակին, վեր կաց։ Ինչի ուշացար։ Իսկ դու ինչի հաց չես գերել։ Չէի ուզում։ Լարիսա ինձ տանն էի։ Դու էիր, չէ՞ ասում, որ շփվեմ իրենց հետ, ես էլ շփվում եմ։ Շատ նեղված էր բարեկամներից բանից։ Ումից, Տիրանից։ Չէ, իդե պասեմ, ասեց, որ Տիրանը անցել է աշխատանքի, տնորեն ա դարձել, ինչ որ պահեստում։ Տնորեն։ Տեսնում ես ոնց ա առաջ գնում։ Պահեստում իր պապան էր աշխատում, հիշում եմ։ Մինչև հիմա չեմ հասկանում իր պապայի դեպքը ինչի ա տենց վրա սաստում։ Իսկ դու չգիտես ինչ պահեստա, ոնց այդ գործին անցել։ Մամ, ուզում եմ մենակ մնամ։ Գնացինք։ Հա։ Որ։ Ոնց որ միշտ։ Տիրանն էր եկել մոտս։ Ու։ Ուզում ա դուրս գա այս գործից։ Դուրս եկավ։ Չէ, բայց ուզում ա։ Չեմ հասկանում ինչի ա, էլի մտքով այդպես բան անցել։ Այն մարդու հետ կատարվածը վրեն ազդել ա։ Ա, բայց ես այդպես շատ նուրբ եմ, խփելով կմտածեմ, որ ասմա Արմանի սպանությունն էլ եմ պարզելու։ Դե մեր օրերի Շերլոք Հոլմսն է, չէ՞։ Բա որ իսկականից պարզեց։ Ու պարզվեց, որ մենք ենք արել։ Երբանից ենք սկսել տենց մանր ֆիգուրներից վախենալ։ Չես հասկանում է, երբեմն անմեղ կատարած գործողությունը կարա վատ հետևանքների բերի։ Օրինակ դու էֆեկտ բաբջկի կարդացել ես։ Սերգեյ, ուրեմն այ գլխիդ մեջ փամփուշտ բաց թողնելու համար պարտադիր չի դիմացինդ հզոր ու ուժեղ լինի։
մի հատ թեթև հպումն էլ բավական է։ Այնպես որ մենք չենք վախենում, այլ զգուշանում ենք։ Եղավ։ Այդ գիրքն էլ կկարդաս։ Բարի երեկո, Ավետ ջան, ո՞նց ես։ Լավ, նորմալ։ Ինչ եղավ Մայային։ Մայային։ Դե ուրիշ ինչի համար պիտի ինձ զանգիք։ Կներես ամեն ինչի համար։ Հա, խնդիր չկա, ինչի՞ կներողություն։ Ես գիտեմ, որ Մայայի հետ չեք խոսում։ Դե հա։ Ու գիտեմ, որ ընդհանրապես դու ես ամեն ինչում մեղավոր ես։ Սա ուղղակի Մայայի կապրիզներն են ու ինքն է ամեն ինչ անում, գիտեմ։ Ինչ եղավ։ Այդ իրան չի երջանկացրել։ Գիտեք, մի տեսակ էլ չեմ հավատում այդ երջանկությանը։ Ավետ ջան, հասկացի, Մայան հիմա ավելի ծանր վիճակում է։ Ես իրան երբեք սենց չեմ տեսել, չգիտեմ ինչ անել։ Տաննա։ Քնած է։ Կամ քնած է ձևանում, որ իրան չխանգարեմ։ Ես չգիտեմ ինչ անեմ։ Հա, ես էլ երկար ժամանակ մտածում եմ հարցի շուրջ, թե ինչ անեմ, բայց հասկացա, որ Չէ, չասես, որ հնարավոր չի։ Ես իրան մենակ չեմ թողնի։ Չէ, ուզում էի ասել, որ մինչև հիմա էլ չգտա պատասխան, թե ինչ անեմ։ Գոնե քեզից մի փոքր ազդվում է։ Չէ, հա։ Ավելի շատ, քան ինձնից, իրահորից։ Ավետ, քեզ մի խնդրանք ունեմ։ Ասեք։ Արի փորձի համոզի։ Արի մեր տուն, հետը խոսի։ Համոզի գնա կլինիկա, երևի թե քեզ կլսի։ Դժվարդ։ Ավետ, ինքը էս աշխարհում մենակ քեզ է լսում, ես քեզ խնդրում եմ։ Գիտեք, վերջին հանդիպումից հետո ինձ թվաց, որ դա վերջինը կլինի, ի վերջո։ Իսկ եթե իրոք կարողանաս օգնել, ես քեզ խնդրում եմ, Ավետ ջան։ Տեղն էին կորցրել։ Ազիվ կարացա հանդիպել։ Մենք ճիշտ ասած ժամանակի խնդիր ունենք։ Վաղը պիտի մեր ապրանքը գար, բայց ինչ-որ լուր չկա։ Խնդիրներ ունենք։ Ինչ խնդիր։ Մեր մարդը որ ապրանք ա ուղարկում։ Ձերբակալել է, հասկանում ես, Գևորգյան։ Դու պատկերացնում ես Հակոբյանը ինչ օպերացիա է իրագործել։ Այսինքն էլ չեն կարող թմրանյութներ գրել։ Այո, էլ չեն կարող։ Վերջացավ։ Հիմա պետք է ընդամենը սպասել Հակոբյանի մոր գա։